Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան։ Դպրոցը ավարտելու կապակցությամբ մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, եթե փորձենք պատկերավոր ասենք, այսօր ձեր նավը դուրս է գալիս բացթով, և ծովում գիտեք լինում են շատ ժամանակ մոտորիկներ և տարբեր տեսակի երևույթներ, այդ ընթացքում ես մաղթում եմ, որպեսզի դուք դուրս գաք խաղաղապ, և դրա միակ գրավականը ձեր ստացած գիտելիքներն են, ձեր հմտություններն են, որը որ դուք ձեռք բերել դպրոցում։ Ուզում եմ ասեմ, որ սովորելու պրոցեսը դա անընդհատ պրոցես է, և հանկարծ չմտածեք, որ դպրոցն ավարտելով դուք դադարելու եք սովորել, դա ամբողջ կյանքի համար է, և կյանքը ցույց է տալիս, հաշվում են նրանք, ովքեր անընդհատ կրթությունը կարևորելով անընդհատ իրենց վրա աշխատում են։ Մեր սերունդը պետք է անի ամեն ինչ, և ես որպես մարսպետ պարտավոր եմ անել ամեն ինչ, որպեսզի դուք ես ընթացքում հանդիպեք մինիմալ գոչընդոտների, և նորից եմ կրկնում գրավականը միայն և միայն ձեր կրթությունն է։ Ձեզ մաղթում եմ, որպեսզի ոչ միայն ավարտական քննություններում, այլև շատերը վստահ եմ դիմելու եք գուհեր, որպեսզի ընդունվեք ձեր ցանկացած գուհը, և այնտեղ նույնպես բարձր պահեք ձեր համայնքի անունը։ Ուզում եմ նաև առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել ուսուցիչներին և տնօրենին, այսօր նաև ձեր տորն է, և էլի անելու ենք ամեն ինչ, որպեսզի ուսուցիչների վարկանիշը և դերը մեր հասարակության մեջ գնալով ավելանա, և դուք զգաք ձեզ արժևորված, և արժանի ձեր տեղը զբաղեցնեք մեր հասարակության մեջ։ Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան։ Լույսը արթնացավ, երազը քնեց, գիշերը հավաքեց փեշերը սաթե, ճրակները հանգան, աշխարը արդեն աչքերը բացեց, օրը ծնվել է երազը քնել, ծնվել է օրը, ու կարնան զրնգում նայգաված է, բալենին ծաղիկով ծոցվորել ու թաց է, դպրոցի մաշված դարպասը բաց է, ծաղկանց բույրն անուշու գինովցած է, պատուհանից ներս մի գթալ, չէ, մի տակար սեր է, պատուհանից դուրս դեռ շատ անորոշ է, վայելեք օրը, քանի դեռ ձերն է, ամենտեղ երգ է, թախից ուլած, հետ կգաք նորեն դարպասը բաց է, զանգի ղողանջը կլսեք նորեն, կփնտրեք օրն այս և ձեր ուսուցչին, ավաղ ձեր գնացքը արդեն անցած է։ Լսեք ջան,
Ծնողներ ջան, ուսուցիչներ ջան, շնորհավորում եմ բոլորիս այսօրվա տոնի արդիվ, ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ուզում եմ ասել, որ դուք իջնում եք ձեր դպրոցի գնացքից և վստահ եմ, որ իջնում եք ուժեղ, ըմպարտ և արժանապատիվ քաղաքացիներ որպես, բայց դուք նստելու եք մի այլ գնացք, որը որ ավելի երկար ընթացքում է, դա կյանքի գնացքն է։ Մաղթում եմ, որպեսզի այդ գնացքը ճանապարհին որևէ խոշնդոտի չհանդիպի և մենք բոլորս անելու ենք այնպես, որպեսզի այդ գնացքի ընթացքը հարթ լինի։ Ես ձեզ տեսնելով, չգիտեմ, ձեր հետ հուզվեցի, ձեր հետ ուրախացա, բայց հասկացա մի բան, չնայած ես միշտ լավատես եմ իմ կյանքում, բայց այդ լավատեսությունը կրկնապարտվեց և վստահ եմ, որ մեր ապագան ուղղակի փառահեղ է լինելու։ Եթե համաձայնեք, կարող եք ծափարը։ Օգտվելով առիթից շատ մեծ շնորհակալություն հայտնել 24-րդ դպրոցին, ամբողջ անձնակազմին, տնօրենին, ուսուցիչներին։ Դուք այն ինչ որ անում եք, դա չի կարելի բառերով արտահայտել կամ շնորհակալություն հայտնել։ Ուզում եմ ուղղակի ասեմ, որ այնպես ենք անելու, որ միշտ դուք լինելու եք արժևոր, ձեզ զգալու եք արժևորված և լինելու եք հասարակության ամենաբարձր գնահատանքի արժանին։ Ես ու դու ունենք մի պատմություն, կողք, կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի։ Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան Սիրելի շրջանավարտներ, կխնդրեի, որ ուր էլ որ գնաք, հիշեք ամենակարևորի մասին, երբեք ու երբեք չմոռանաք այն ուսուցիչներին, ովքեր իրենց չխնայելով, իրենց հոգուստերն ու ողջ ջերմությունը փոխանցել են ձեզ, չմոռանաք այն դպրոցը, որ տարաբդույթ հոգսերով հանդերձ միշտ գրկաբաց է ընդունել ձեզ, և այսօր էլ ձեզ ճանապարհում է այլ կրթօջախներ ձեր հաջողություններն արձանագրելու ակնկալիքով։ Ցանկությունս մեկն է, թող այս Օսկարյան ճանապարհի նման ձեր հետագան լի լինի աստղերով, ասել է թե նվաճումներով ու ձեռքբերումներով։ Ձեզ բարի երդ։ Էդիկա, շնորհավորում եմ, ձեզ բարձում եմ ամենայն բարիք։ Վստահ եմ, որ դպրոցը ավարտելով դուք դպրոցը լքում եք ուժեղացած հարուստ գիտելիքներով և որպես արժանապատիվ քաղաքացիներ։ Ձեզ մաղթում եմ անամ երկինք և առանց խոչընդոտների ընթացք։ Եվ ուզում եմ ուսուցիչներին և տնօրենին շնորհակալություն հայտնել ձեր կատարած աշխատանքի համար, ձեր թված կրթության և դաստիարակության համար, ձեր արած ուղղակի խոսքերով չկարելի գնահատել կամ շնորհակալությունով ինչ-որ բան ասել, դուք անում եք անգնահատելի մի բան, դուք կրթում եք մեր սերունդը և պետք է ես որպես մարդ պետ և մեր հասարակությունը այնպես ամենք, որպեսի դուք ունենաք ամենաբարձր դիրքերը մեր հասարակությունում և ունենաք ամենաբարձր պատիվը։ Շնորհավորում եմ բոլորիս, ուսուցիչներին մոտենամ, ինչ ասեցի, որ ես դպրոցն եմ ավարտել, ես ձեզ հորդորում եմ, որ ամբողջ կյանքի ընթացքում այդ կապը պահեք ուսուցիչների հետ, մեր ուսուցիչները դրա կարիքը շատ ունեն և դա ոգևորի չէ, այսինքն իրենք ավելի լավ կանեն իրենց աշխատանքը։ Շնորհակալություն։